Սպասում դերը քիչ հետո ինքներդ կտեսնեք, կարծում եմ, հուսով եմ նաեւ եթերում մեր անրությունը կտեսնի, ովքեր էստեղ չեն։ Սպասումներն ու նպատակը մեկն է, հա, օր առաջ, վայրկյան առաջ հերացնել այս իշխանություններին եւ թույլ չտալ հայրենիքի հերթական կապիտուլացումը, որովհետեւ քանի այս իշխանությունները շարունակում են ղեկավարել մեր երկրում, մենք օրեցոր ունենալու ենք կորուստներ, մենք օրեցոր ունենալու ենք զիջումներ, ինչին մենք արդեն ֆիզիկապես նաեւ մեր անրությունը պատրաստ չէ, հա, հոգեպես վաղուց են կոտրել մեր ժողովրդին, իսկ հիմա պետքա համազգային դիմադրությունը սկիզբ դրվի եւ օրեցոր աճելով վայրկյան առաջ կարողանանք հեռացնել եւ հասնել մեր վերջնական նպատակին։ Համացանցում հատկապես նկատում ենք բազմաթիվ քննադատություններ, որ այս հանրահավաքը ուշացած է։ Դուք ինչ կարող եք ասել։ Գիտեք, տարբեր տեսակետներ կան, ուշացած է, շուտ է, որևէ մեկի համար Հայաստանի Հանրապետությունում անցկացնել սեփական պայքարի միջոցները մենք ոչ արգելք ենք, ոչ հանգարող հանգամանք, հա, որ փողոցն են ցանկանում ձեր ասած մարդիկ, թող ասեն, ես իրենց փոխարեն քաղաքապետարան կդիմեմ, թող դուրս գան մի բան էլ իրենք անեն։ Շատ հեշտ է, հա, նստել տանը դիվանի վրա եւ խորհրդել տարբեր ուժերի։ Մենք կարծում ենք հիմա ճիշտ ժամանակն է եւ անում ենք այն ժամանակ, երբ հարմար ենք գտնում։ Քաղաքական կլինի այս պայքարը։ Կարծում եմ, այո։ Կարծում եմ, այո։ Սա եթե հայտարարվում է, որ մեկնարկն է, հետևաբար նաև հայոց լեզվի գիտելիքները թույլ են տալիս ասելու, որ բնականաբար շարունակական է լինելու։